Համայնքային ոստիկանության Կումայրիի բաժնում նոյեմբերի 14-ին տեղեկություններ էին ստացվել. 51-ամյա մի տղամարդ առանց համապատասխան լիցենզիայի պատրաստում, շշալցնում, ակցիզավորում եւ իրացնում է ալկոհոլային կեղծ խմիչքներ։ Տեղեկությունն անմիջապես ստուգվել եւ հաստատվել է։ Տղամարդու տանը եւ կից շինությունում հայտնաբերվել են օղու դատարկ եւ շշալցված կոնյակի դատարկ տարաներ, արկղեր, խցաններ։ Տղամարդն ընդունել է, որ առանց համապատասխան թույլտվությամբ զբաղվում է խմիչքների պատրաստմամբ եւ իրացմամբ։ Կումայրիի համայնքային ոստիկանները նմանատիպ մի տեղեկություն էլ ստացան նոյեմբերի 16-ին. 31-ամյա մի տղամարդ տանը կից օժանդակ շինությունում առանց համապատասխան ակցիզավորման իրացնում է տարատեսակ կեղծողիներ, գինիներ, կոնյակներ եւ շամպայն։ Իրավապահները նշված հասցեում հայտնաբերել են մեծ քանակությամբ առանց ակցիզավորման օղիներ, գինիներ, շամպայներ եւ կոնյակներ։ 31-ամյա տղամարդը հայտնել է, որ դրան գնել է վերավաճառելու նպատակով։ Երկու դեպքով էլ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Շիրակի մարզային քնչական վարչություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։